Ադրբեջանում պահվող հայգերիների վերադարձի ուղությամբ ամենօրի աշխատանք է իրականացվում։ Վարչապետն է վստահեցրել ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվել է, թե որն է Հայաստանի ռազմավարությունն Արցախի ապագայի վերաբերյալ։ Որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, իմ չայլոց դա նախկինում էլ եմ ասել, իմ խնդիրը Հայաստանի Հանրապետության ապագան է։ Եվ իմ լիազորությունների շրջանակը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ինձ տալիս է պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության ապագայի վերաբերյալ, և ես կենտրոնացած եմ այդ խնդրի վրա։ Վարչապետը չի համաձայնվել Սեյրան Օհանյանի այն դիտարկմանը, թե Լեռնային Ղարաբաղին ինչ որ վիճակում մենակ են թողել։ Կարող եմ ընդամենը մի բառով գնահատակալ տալ. Երախտամոռություն, ուրիշ բառ ես պարզապես չեմ կարող օգտագործել։ Ընդ որում, սա վերաբերվում է բոլոր այն դեպքերին, երբ սա արվում է Հայաստանի Հանրապետության կառավարության մասին, և վերաբերվում է բոլոր այն դեպքերին, երբ որ խոսվում է ընդհանրապես Հայաստանի Հանրապետության մասին։ Պատգամավոր Արթուր Խաչատրյանն էլ վարչապետից հետաքրքրվել է խաղաղության խաչմերուկի տնտեսական արդյունքների մասին, քանի որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն այդպես էլ իրեն տեխնիկատնտեսական ուսումնասիրություն չի տրամադրել, նշելով, որ դա չի արվել։ Վարչապետի խոսքով խաղաղության խաչմերուկը միայն տնտեսական հաշվարկ չէ, այլ ավելի ընդարձակ ու համապարփակ նախագիծ է։ Միջազգային կազմակերպության կողմից արված հաշվարկ կա, վերլուծություն կա, այդ հաշվարկը ես չգիտեմ ինչի չենք ձեզ տվել, բայց կարող ենք ձեզ տրամադրել։ Երկրորդն էլ, խաղաղության խաչմերուկը ինքը միայն տնտեսական հաշվարկ չի, խաղաղության խաչմերուկը շատ ավելի ընդարձակ և շատ ավելի համապարփակ նախագիծ է, դա զուտ այդտեղ միայն տնտեսական նշանակություն չունի, ինքը ունի շատ ահռելի քաղաքական, անվտանգային նշանակություն, տարածաշրջանային նշանակություն, և գիտեք, հետևյալն էլ ասեմ, ըտեղ էլ մի քիչ ֆորմուլայի հարց կա, որ այ արդյոք մենք միջազգային հետազոտություններ արել ենք բաց ճանապարհնալ լավ, թե փակ ճանապարհնալ լավ։ Ինչու է կառավարությունը նորոգում Մարգարայի ճանապարհը, Նիկոլ Փաշինյանն է պատասխանել այս հարցին։ Վարչապետի խոսքով նախ դա Հայաստանի ճանապարհն է, և հետո դրանից տասնյակ բնակավայրեր են օգտվում։ Այդ նույնն է, նույն տրամաբանությամբ հարցնեք, ասեք, բանը, այդ ինչ կարիք կար, որ օրինակ Երևան, Սևան, Իջևան, Բերդ կամ Նոյեմբերյան կամ Գորիս կամ Կապան ճանապարհը կառուցում ենք, բոլոր ճանապարհներն է կառուցում ենք։ Այսինքն հիմա ես ուզում եմ բան անեմ, էլի այն դեղին ժիգուլու պատմությունն է, էլի ուզում եմ հարցի ենթատեքստը հասկանան։ Այսինքն ինչ, ենթադրենք հլը մի հատ, հետաքրքիր կլիներ լսել ձեր պատասխանի տարբերակները, տարբերակ A, տարբերակ B, ինչ տարբերակ կա, էլի ուզում եմ հասկանամ, գիտեք, բան կա, մտածողության ֆորմուլան եմ ուզում հասկանամ, չեմ կարողանում։ Բոլոր ճանապարհները նորոգվում են, որովհետև դրանք Հայաստանի Հանրապետության ճանապարհներ են և շարունակվելու են նորոգվել։